անառակաբարո կյանքով ապրող հոգևորականները եւ հայ առաքելական եկեղեցին որպես ինստիտուտ բնավ նույնական չեն։ Եզրաս արքեպիսկոպոսը, Գարեգին Բ-ի եղբայր, մեր հայրենակիցների վրա ցուցմունք տվող, գործ տվող Եզրաս արքեպիսկոպոսը բնավ հայ առաքելական եկեղեցին չի։ Կտրիչ Ներսիսյանը բնավ հայ առաքելական եկեղեցին չի։ Եկեք սա ֆիքսենք։ Ու եկեք ջուր չլցնենք այս շրջանակների ջրաղացին, էլի, ես չեմ հասկանում, ես էլի եմ ասում, այո, դուք ազատ եք, դուք կարող եք ձեր հարցերը ձևակերպելիս զետեղել այնտեղ այն, ինչ դուք եք ցանկանում, բայց ես դրանց հետ համաձայն չեմ, դրա հետ համաձայն չի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, դրա հետ համաձայն չի հայ առաքելական եկեղեցու հետևորդն ու հոտի մասը կազմող մեր հայրենակիցը։ Ինչի՞ մասին է խոսքը։ Ի պաշտպանություն եկեղեցու, թե ի պաշտպանություն եկեղեցու որոշ պղծված սպասավորների։ Սա շատ կարևոր է։ Սա ճշգրտման հարց է, որ պետք է ճշգրտվի ի վերջո։